Aşteptăm Vătanga, vor Pahiev, gol! Վերջապես բացվում է հաշիվը այս խաղում եւ Ուրարտուի կազմում գոլի հեղինակ է դառնում հենց նոր խաղադաշտ մտած Էրիկ Պետրոսյանը, նրա փոխարինումը մենք չնկատեցինք էլ, բայց ահա սա է ինչ որ կոչվում է գոլահարի հոտառություն, հենց առաջին հպումով Էրիկ Պետրոսյանը գրավում է դարպասը։ Հա տեսեք գրոհը, այստեղ արդեն Կարեն Մելքոնյանը ամեն ինչ ճիշտ կատարեց եւ ճիշտ ժամանակին, եւ Էրիկ Պետրոսյան 1-0, վերջապես ինչ որ փոփոխություն մտավ մեր խաղում եւ